Առաջին գործարար ալիքի հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, այս պահին դուք միացել եք մեզ 106 եւ 5 հաճախականությամբ կամ մեր մուլտիմեդիա հարթակներում։ Սկսում ենք Թարմուղեղով զրույցը եւ երկու հյուր ունեմ տաղավարում՝ Տիգրան Մանգասարյանը, նկարիչ, եւ հաղորդավար Գոհար Գասպարյանը։ Ողջունում եմ ձեզ։ Շատ ուրախ եմ, որ դուք այսօր մեր տաղավարում եք։ Մենք խոսելու ենք 405 հրատարակչության մասին եւ դրա հետ կապ ունեցող բոլոր այն հետաքրքիր պրոյեկտների մասին, որ դուք իրականացրել եք, բայց քանի որ շատ վաղուց է եղել զրույցը այս տաղավարում 405-ի հետ կապված, նախ անդրադառնանք հրատարակչությանը, ինչպես այն ստեղծվեց, ինչ գաղափարախոսությամբ, հետո գանք արդեն երեխաների համար ստեղծված կարևոր այսպես հրաշալիքների։ Ողջունում ենք ձեզ և ռադիո լսողներին, շնորհակալ ենք հրավերի համար։ Թիվ 405-ը, կարծում եմ այս թիվը արդեն շատերի մոտ ինչ-որ բաներ, ասոցիացիաներ առաջացնում է, այո, չեն սխալվում նրանք, սա կապված է մեր գրերի գյուտի հետ, որպես մեր պատմության և մեր ինքնության կարևոր թիվ, թվական, և մենք էլ ուզեցանք, որ հենց այդ թվականով էլ կոչենք մեր ընկերությունը, որը զբաղվում է բացառապես մշակութային նախագծերով, և մենք զբաղվում ենք հատկապես այն նախագծերով, որոնք կապ ունեն մեր հայկական մշակույթի հետ, պահպանման հետ, ժառանգության հետ։ Շատ կարևորում ենք այդ թեմաների արծարծումը, լուսաբանումը, կլինի մշակույթի միջոցով, թե այլ ուղղություններով, բայց հիմքում դա է։ Ստացվում է հանրության մոտ ինչ-որ բան փոխել։ Ստացվում է, որովհետև տեսնում ենք և լսում ենք մեր և հեռուստադիտողի արձագանքը, և ընթերցողի արձագանքը, և դա մեզ շատ ոգևորում է։ Շատ լավ, ես գիտեմ, որ դուք ստեղծում եք կոմիքսներով գրքեր, այսպես ասած, մանուկների համար, որ տարիքի համար է այն նախատեսված։ Մենք զբաղվում ենք և գրքերի հրատարակչությամբ, և նաև հեռուստանախագծերի նկարահանմամբ, որոնք ևս մշակութային բնույթի են, քանի որ այսօր ես գտնում եմ մեր նկարիչի հետ ստուդիայում, կուզենք շատ խոսել մեր պատկերապատման ուղղության մասին, նույնն է կոմիքսը, բայց լավ բար հորինեցինք, պատկերապատում, որը կարծեմ հենց դուք եք, չէ՞, Տիգրան ջան, հեղինակը այդ բառի, և անմիջապես մտավ այդ գործածության մեջ այդ հրաշալի բառը, և մենք այսուհետև ասում ենք պատկերապատում կոմիքսին։ Մենք բոլոր բառերին հետաքրքիր և գեղեցիկ համարժեքներ ունենք, բայց միշտ օտարաբանության հետևից ենք ընկնում, ցավոք սրտի։ Տեսեք, պատկերապատում, ինչի որոշեցինք, որ պիտի հայերենով ունենանք, որովհետև կոմիքս բառը հիմա կիրառվում է, եթե չեմ սխալվում, միայն Ռուսաստանում, այն էլ շատ քիչ։ Ֆրանսիայում ասում են բանդեսինե, այսինքն նկարված ժապանվեն, Իտալիայում ասում են ֆումետի, Ճապոնիայում մանգա, Կորեայում մանուա, Ամերիկայում գրաֆիկ նովել, հա, և պետք է նաև հայկականը, որովհետև տեսեք, կոմիքսը դա ուղղակի բան է երեխաների համար, ծիծաղաշարժ պատմություն, բայց անձամբ ես օրինակ մի քանի գրքեր ունեմ ցեղասպանության, դրամատիկ թեմաներով արված, հա, կոնցլագերների մասին եւ այլն, այսինքն պետք է որևէ ընդգրկուն անվանում, որը նաեւ ինչպես օտարներ ունեն, լիներ հայկական կոմիքսի ժանրին հայկական անունը։ Եթե փորձենք ժանրը այսպես ընդհանուր նկարագրել, ինչի մասին է այն։ Տեսեք, ժանրը տարբերվում է ուղղակի բանից, գրքի ձևավորման ժանրից, տեսակից, հա, դա առանձին ժանր է, ֆրանսիացիները նույնիսկ դրան անվանում են 9-րդ արվեստ, որ պատկերացնեք կինոն 7-րդ արվեստն է իրենց մոտ, բանդեսինեն 9-րդը, այսինքն սա առանձին ժանր է, և գրքի ինդուստրիայի մեջ, օրինակ նույն Ֆրանսիայում 60% գրքերի արտադրության հենց բանդեսինեն է, այսինքն երեխաների դաստիարակությունը, չգիտեմ, նույնիսկ, չգիտեմ, ես տեսել եմ այդպիսի բան, մաթեմատիկայի դասագիրքը պատկերապատումներով են հրամցնում, որ հետաքրքիր լինի երեխաներին։ Իրականում դա էի ուզում հարցնել, երեխաներին միշտ հետաքրքրում են շատ պատկերների և ոչ թե շատ մեծ ծավալներով գրված տեքստերը, դա օգնում է հետաքրքրություն առաջացնել ամեն դեպքում, և ցանկությունը թեկուզ ընթերցել պատկերների միջոցով ավելի է մեծանում։
Կարծում եմ այո, որովհետև հատկապես վաղ տարիքի երեխաների մոտ միանշանակ պատկերները մեծ դեր են խաղում, եւ հետո այլ բանը, երբ դու տեսնում ես, կարդում ես եւ ինքդ ես երևակայում, եւ այլ բանը, երբ նաեւ տեսնում ես որպես ֆիլմ, չէ՞, ֆիլմերն էլ են։ Սա էլ ֆիլմի մի այլ տարբերակ է, ուղղակի էջերի վրա։ Ինչ կասես։ Տեսեք, պատկերապատումը հենց առանձին ժանր է, որովհետև նա ավելի շատ գրական ժանր է, հա, քան նկարչական, բայց միևնույն ժամանակ դրամատուրգիական ժանր է, այսինքն ավելի շատ կինո է, քան գրականություն, որովհետև ինքը կերտվում է կինոյի բոլոր կանոններով, և գրքի մեջ դու կառուցում ես պատկերները 4 տեսակ պատկերներով, ընդհանուր պատկեր, որտեղ ցույց ես տալիս բոլոր հերոսներին, հա, միջին խոշորության խոշոր պատկեր եւ դետալ։ Այս 4 տեսակի պատկերներով դու կառուցում ես քո ֆիլմը, այսպես ասենք, որը պիտի լինի թղթի վրա, գրքի էջերի վրա։ Եվ դա դրամատուրգիա է, որովհետեւ դու գաղափարները արտահայտում ես գործողությունների միջոցով։ Այսինքն ֆիլմի աշխարհում էլ մրցակցության մեջ եք այս պահին, կարող ենք այդպես հասկանալ։ Ոչ թե մրցակցության մեջ, այլ հակառակը, համագործակցության մեջ։ Որովհետև որպես ֆիլմի սկիզբ, սա կարող է հրաշալի որպես այսպես սևագիր հանդիսանալ, որովհետև հենց ֆիլմը, երբ որ սկսում են պլանավորել կադր առ կադր, սա կարծես թե հենց այդ նյութն է։ Այո, նախնական ինչ որ փուլը։ Առաջինը, որ դուք, եթե չեմ սխալվում, առաջինը, երբ դուք ստեղծել եք երեխաների համար, դա եղել է Հայկնու Բելը, և երկրորդը Սասունցի Դավիթը։ Գանք Հայկու Բելից, ինչու առաջինը հենց Հայկնու Բելը ընտրվեց, և ոնց ընկալվեց դա, կարծում եմ նորություն էր դա, թե իր ժանրով, թե տեսակով, թե գաղափարով, կարծում եմ, ինչպես ընկալեցին և արդյոք սիրվեց։ Գաղափարը միանշանակ եկավ շատ մեծ պահանջարկից, որովհետև ես եւ ամուսինս անընդհատ շրջելով գրախանութներում եւ թերթելով տարբեր գրքեր, հասկանում ենք, որ երեխաները պարզապես չունեն հայկական հերոսներ։ Ուղղակի շուկան ողողված է արտասահմանյան հերոսներով, և նրանք սկսում են Բեթմենների, Սուպերմենների, ինչ-որ Մարվելային տարբեր հերոսների երկրպագել, կարդալ նրանց, հագնել նրանց շապիկները, մի խոսքով ամբողջովին ողողված է օտարամոլ հերոսներով, բայց ափսոս է, որովհետև մենք ունենք շատ-շատ հերոսներ մեր պատմության ընթացքում, մեր կողքին, որոնք եւս կարող են դառնալ անփոխարինելի, ուղղակի սենց մերը եւ հարազատ հերոսներ, որոնք կարող են օրինակ ծառայել երեխաների համար։ Եվ դրա հենց դրանից առաջացավ միտքը, գնացինք մեր ակունքներ եւ սկսեցինք հենց ամենաառաջին հերոսից, որը կարծում եմ դե մեր նախահայրն է, եւ ինձ թվում է յուրաքանչյուր երեխա միանշանակ գիտի Հայկ Նահապետին և գիտի Սասունցի Դավիթին, այսինքն սա էլ սրա տրամաբանական շարունակություններ։ Մենք ուղղակի վերադարձրեցինք նոր մեդիայով մեր հերոսներին, այս սերունդի երեխաներին։ Ինչ կասեք դուք, դժվար էր այդ պատկերազարդման փուլը, դժվար էր ստանալ այնպիսին, ինչպիսին, որ իրականում եղել է Հայկ Նահապետը։ Եթե մենք իհարկե գիտենք, թե ինչպիսին է եղել, ինչպես կարողացաք կերպարը կերտել։ Հայկի կերպարը շատ արագ կերտվեց, ի տարբերություն Սասունցի Դավթինը, որը շատ ավելի դժվար էր և շատ ավելի պատասխանատու էր։ Ճիշտ ասած, ես պատկերապատման մեջ 92 թվականից եմ, այսինքն մեծ փորձ ունեմ, և դա արդեն, եթե չեմ սխալվում, 15-րդ ալբոմն էր Հայկի և Բելը, բայց մանկական, կարող եմ ասել, վաղուց չեմ, շատ վաղուց չէի արել, և ես հասկանում եմ մի բան, որ ի տարբերություն մեծերի, մանուկները հատկապես ուշադրություն են դարձնում նկարների վրա, մեծահասակները ավելի շատ գրականության վրա, հա, և շատ մանուկներ նկատում են, սկսում են հարցեր տալ, չէ, այո, պիտի հնարավորին զգուշ և ուշադրություն, քրքրում են գիրքը, ամեն մանրուկ նկատում են, և հենց պատասխանատվությունը դրա մեջ էր, և պետք էր նաև Հայկին ցույց տալ որպես շատ ազնվական, հա, որպես նախահայր, պատկերացնում եք բոլոր առաքինություններով, որովհետև սցենարը նաև այդպիսին էր, դա առաջինն էր, այսպես ասենք, հա, որովհետև տեսեք, ես ինքս շատ գնահատում եմ հայկական
այսինքն ազգային պատկերապատումը, կան հիմա հեղինակներ, բայց տպագրության մեջ քիչ գրքեր ենք տեսնում, օրինակ զարգացած երկրներում դրանք հսկայական ինդուստրիաներ են, հսկայական ուղակի, դուք ծանոթ եք Marvel-ի ամբողջ շարքին, հա, որ, չգիտեմ, միլիոնավոր տպականակներով են լույս տեսնում եւ աշխարի բոլոր երկրներում, եւ նրանց մոտ փոքրիկների համար գրքերը պատկերացրեք Միկի Մաուս, հա, Դոնալդ Դակի, այսինքն պապիկը իր թորանը դաստիարակում է իր մանկության տարի ժամանակ տեսած իր գրքերով, հա, պատկերացնում։ Դե պետական քաղաքականություն է, ինչ որ չափով այդ ռազմավարությամբ առաջնորդվելը, սեփական հերոսներին ծնված օրվանից սովորեցնելը մանուկներին։ Նույնը ասեմ, մինչև հիմա Ֆրանսիայում եւ Բելգիայում Թենթենի արկածները, որոնք 30-ական թվականներին են լույս տեսել, մինչև հիմա առատաբար տպագրվում են եւ երեխաները դրանով են սկսում դաստիարակվել։ Նույնը եւ մեզ արդեն քաշ ծանոթ Աստերիքս Օբելիքսը, հա, որը ասենք 60-ականների վերջին լույս տեսավ եւ մինչեւ հիմա մեծ տպականակներով լույս է տեսնում եւ բոլոր ֆրանսիացի երեխաները պետք է անպայման Աստերիքս Օբելիքսով սկսեն իրենց կյանքը, այսպես ասեմ։ Մենք չունենք դեռ ազգային դպրոց, բայց ես հույս ունեմ, որ քիչ-քիչ պետք է զարգանա, որովհետեւ այսօրվա ինտերնետը եւ ինֆորմացիայի ընկալումները ավելի շատ պատկերային են։ Հա, ինֆորմացիայի ընկալումը դեպի պատկեր է գնացել եւ դա վիզուալը ավելի շատ է գրավում, կարճ ինչ որ տարբերակներով ինֆորմացիան պատճառով նաեւ։ Նաեւ հետաքրքիր է, ինչ դետալներ դրեցիք թե Սասունցի Դավթի եւ թե Հայկի կերպարների մեջ, որպեսի հնարավորին ճիշտ ընկալվի կերպարը։ Տեսեք, ես ընթացքում մի բան հասկացա, որ չնայած մենք չունենք հաստատուն նրանց պատկերները, հա, ոնց որ ասենք Սայատնովային, որը նույնպես ինչ-որ մեկը կերտել է, որովհետև Սայատնովայի լուսանկարն էլ չունենք եւ պատկերն էլ չունենք, ինչ-որ մեկը կերտել է եւ դա ֆիքսվել է բոլորի մոտ։ Մենք չունենք ոչ Հայկինը, ոչ Սասունցի Դավթինը, բայց ընթացքում ես հասկացա, որ կա ինչ-որ մարդաբանական մի տիպ, որ այ երբ որ անում ես, ասում են, այ հենց սա է ու կա, հա, այսինքն դու չես կարող քեզ այնպեսի ազատություններ թույլ տալ, չգիտեմ, ասենք անել բանին Հայկին ճաղատ, ենթադրենք, հա, կամ շատ մեծ մորուքով, կամ չգիտեմ, կա ինչ-որ մարդաբանական տիպ, որ բոլորը ասում են, այ հենց սա է եւ վերջ, այսինքն իրենց մտքի մեջ մի տեսակ հավաքական կերպար բոլորը ունեն, եւ Հայկինը և Սասունցի Դավթինը։ Ինչ որ նախնական տարբերակ ամեն դեպքում բոլորի մեջ ֆիքսված էպես կա։ Գոհար ջան, դուք ծնող եք, երեխաների մայր եք, ձեր երեխաները վստահաբար ինչ որ արձագանք տվել են, երբ երկու գրքերն էլ բացել են, ինչպիսին է եղել։ Եվ դուք որպես մայր, կողքից որպես նայող, ինչպես եք ընկալել գիրքը, արդյոք երեխաների համար այն լիարժեք կարողանում է տեղ հասցնել, ինչ որ դուք ցանկանում եք։ Քանի որ մեր երեխաները մասնակցել են նույնիսկ ստեղծմանը, նրանք արդեն սքեչերից ամեն ինչին ծանոթ էին եւ նույնիսկ Տիգրանի աշխատանքներին են հետևել եւ կարելի ասել ամբողջ ընթացքին ծանոթ են եւ գրքի լույս ընծայումը նրանց համար անակնկալ չէր, բայց երբ սկսեցին արդեն ամբողջական թերթել եւ մենք նրանց համար կարդացինք, որովհետեւ դեռ փոքր են, այսինքն դեռ ինքնուրույն չեն կարողանում կարդալ, բայց բավականին տպավորված այսպես լսում են եւ նկարները իսկապես իրենց գործը անում են։ Եվ կոմիքսը հենց լավ է եւ հետաքրքիր է նրանով, որ կապ չունի երեխայի տարիքը, ծնողը կարող է կարդալ իր 3 տարեկան երեխայի համար, ուղղակի երիտասարդը կարող է կարդալ իր համար, պատանին ինքն իր համար եւ մեծահասակը ինքն իր համար թերթել, այսինքն կոմիքսը տարիք չի ճանաչում, հատկապես երբ դա վերաբերում է մեր էպոսին։ Ցանկությունը մեջ չէր, դուք դաթար կարծես թե երկար ունեցաք, մոտ 2 տարի դաթար է եղել Հայկից հետո, մինչև ստեղծել եք Սասունցի Դավթի կերպարը, արդյոք այսպես ցանկություն շատ չկար եւ չգիտեմ նորը ստեղծելու, թե ձեր մոտ, թե ընթերցողների մոտ, երեխաների մոտ, ու ինչու դաթարը այդքան ժամանակ եղավ, դա չխանգարեց ինչ-որ չափով։ Այդ դաթարը ստեղծագործական դաթար է,
մենք երբ ստեղծեցինք Հայկուբելը, դեռ միտք չունեինք ընդհանրապես ստեղծելու Սասունցի Դավիթը, այդ միտքը զարգացավ ժամանակի ընթացքում, երբ երեխաները Հայկուբելը ընթերցելուց հետո անմիջապես հարցնում էին, իսկ Սասունցի Դավիթը երբ է լինելու, այսինքն այնքան հարցրեցին այդ պահանջարկը, այնքան ձևավորվեց, որ մեզ համոզեց, որ փաստորեն մարդիկ ցանկանում են, կա այդ ցանկությունը, մենք իսկապես դա առաջին փորձն էր, և մենք այսպիսի պլաններ չէինք գծել, բայց պահանջարկը մեզ ստիպեց, որպեսզի մենք անցնենք գործի, և անցնենք համարձակ գործի, որովհետև սկզբից մենք մի քիչ մտահոգություն ունեինք, արդյոք արժե Հովհաննես Թումանյանի Սասունցի Դավիթը վերածել կոմիքսի, մենք մտածում էինք միգուցե ուղղակի պատկերավոր գիրք անենք, բայց հետո մեր գործընկերը Անին Եղիազարյան, Թումանյանը գետ, մեզ շատ ոգևորեց և հորդորեց, որ անպայման վերածենք կոմիքսի, և սա դարձավ Հովհաննես Թումանյանի առաջին պատկերապատումը։ Շատ հետաքրքիր է և պատմական արժեք է ստեղծում նաև։ Ես տեսա, որ գրքի մեջ կային հատվածներ պատկերների մոտ գրված, ինչպես եք խոսքերը ընտրել և ինչ սկզբունքով եք առաջնորդվել։ Իհարկե այս ամենի պատասխանատուն Անին է Եղիազարյան, քանի որ տեքստը ինքն է կազմել, մշակել, և բնականաբար առաջնորդվել է հենց պատկերապատման ժանրի նրբություններով, բնականաբար այստեղ դուրս են մնում նկարագրությունները, չէ՞, որ դրանք վերածվում են պատկերների, այո, պատկերների են վերաձևում, և նաև պետք էր ինչ-որ անցումներ կատարել, և այդ անցումները նաև օգտվել է Անին այլ էպոսի մշակումներից, որոնք օգնության են եկել, և մի փոքր այսպես լրացումներ արվել են։ Նաև շատ կարևոր բան, որ գրքի վերջում կա բառարան, որտեղ այն բոլոր բառերը, որոնք դե բարբարով է գրված, կարող են երեխաների մոտ շփոթմունք առաջացնել և չհասկանալ, թե ինչ է նշանակում, վերջում այդ բոլոր բառերի բացատրությունը կա։ Օրինակ շատերը ասում են սասմա, ինչու՞ սասմա, կարող է սխալ է եղել, սասնա պետք է գրված լիներ, չէ, դա բարբարով նույն սասնան է, այդ սասմա է գրված։ Հետաքրքիր է շատ, պան Մանգասարյան, մի այսպիսի հարց ձեզ, ասում են հաճախ, որ այս դարի երեխաները շատ տարբերվող երեխաներ են և դժվար է նրանց լեզուն հաճախ հասկանալ, դուք ինչպես եք կարողանում հասկանալ նրանց ու այդ սկզբունքով կերտել կերպարներին, դժվար չէ այս դարի երեխաների համար ստեղծել ինչ-որ բան։ Լսեք, այս դարի երեխաները լրիվ հակառակը, նրանք պատկերապատումներ օրինակ տեսնում են, եթե նույնիսկ գրքեր չունեն, ինտերնետում, իրենց հեռախոսների մեջ, հա, այսինքն նրանք ծանոթ են այս ժանրին, այսպես թե այնպես ծանոթ են, շատ ավելի քան մեծ էր, այո, հատկապես ճապոնական նարուտոները, մանգաները և այլն, հա, և շատերը բաժանորդագրվում են, հետևում են, կարդում են, և իհարկե նրանց համար որևէ ազգային նյութ շատ հետաքրքիր, այ գոհարը ասեց 3-ից 3 տարեկանից, ես նույնիսկ ասեի 2 տարեկանից երեխաներ, որոնք կարդալ չգիտեն, միևնույն է, սիրում նկարները, նրանք սիրում են թերթել և նայել։ Ես 25 տարեկան եմ, իմ մոտ էլ է մեծ հետաքրքրություն առաջացնում, կարծում եմ ես գրքի համար տարիք չկա։ Այո, բացի դա, ուրիշ մի կարևոր պահ էլ կա պատկերապատումների պարագայում, բոլորը սիրում են ոչ միայն մեկ անգամ նայել, այլ հետագայում պարբերաբար թերթել, նորից նայել, նորից ուսումնասիրել, որտեղ մի անգամ նայելով դու լրիվ չես ընկալում, սա պատկերապատման ամենահետաքրքիր պահերից մեկն է։ Ինչևէ, իսկ ինչ վերաբերում է, երեխաները շատ զարգացած են ժամանակակից, ասեմ ձեզ, իրականում ասում են, որ նրանց շատ դժվար է զարմացնել, որովհետև իրենք ամեն ինչ տեսնում են սոցհարթակներում, և այս տարբերակով զարմացնելը, կարծում եմ, դա մեծ գործ է արդեն, բայց շատ մեծ գործ է կախված իհարկե ծնողից, մենք պարբերաբար օրինակ շփվում ենք, առնչվում ենք նրանց հետ, և վերջերս էլ 2 նվիրված երեխաների պաշտպանության միջազգային օրվան մենք մասնակցում էինք փառատոնի, և բազմաթիվ հարյուրավոր ծնողներ, հաճախորդներ անընդհատ մոտենում էին մեր սեղանին, և մենք կողքից լսում էինք տարբեր կարծիքներ, և վախեցնող, և ուրախացնող
Այսինքն մենք գործ ունենք երկու ծայրահեղության հետ։ Օրինակ, հա, լսեցի վերջերս մի կարծիք, ուղակի շոկի մեջ եմ մինչև հիմա։ Երեխան մոտենում է սեղանին, պատկերացրեք, «Վայ, սա ասացի Դավիթն է, մամա, ես ուզում եմ սա ասացի Դավիթն է»։ Կարդանք, ու ինչ է ասում ծնողը։ «Բալես, ուղեղդ մի ծանրա բեռնիր»։ Ուզում եմ ասել, կա նաև այս կողմը։ Այսինքն, հնարավոր է, որ այդ պահին ծնողը հնարավորություն չունենա ինչ-որ բան գնելու, բայց կարելի այլ պատրվակով դաշտել, հա, բայց ուզում եմ իրականությանը նայենք, նաև կան ծնողներ, որոնք իսկապես նրանց համար կարևոր է այլ, շատ ավելի դատարկ եւ ամբովանդակ որևիցե բանի վրա գումար ծախսելը, քան ազգային պատկերապատումով եւ մնայուն գիրք վերցնելը, որպեսզի նրանց երեխաները մի քիչ կրթվեն, ուրիշ երեխան պահանջ ունի, հասկանում եք, երեխան է ցանկություն հայտնում, բայց ծնողի կողմից շատ մեծ բան է գալիս, այսինքն ծնողները պետք է նախ եւ առաջ ուզենան, որ իրենց երեխաները ճանաչեն իրենց պատմությունը, ազգային գաղափարախոսություն ներդնեն երեխան։ Ուղղակի նույնիսկ ճանաչեն, ոչ մեկ չի պարտադրում, որ ինչ որ պարտավորված լինեն ինչ որ բան անգիր սովորել, կան քչնած դպրոցական ծրագրում է եւ երաշխավորված է որպես ուսումնաօժանդակ նյութ, բայց շատ կարեւոր է, որ ծնողները գիտակցեն, որ անչափ կարևոր է, որ երեխաները ծանոթ լինեն իրենց պատմությանը, իրենց հերոսներին։ Ինչ որտեղ դուք նաև կարծրատիպեր եք կոտրում ու նոր էսպես ժամանակաշրջան եք փորձում վերել, նաև հետաքրքիր է, արդյոք արդեն ձեր մտքում նոր գաղափարներ կան նոր կերպարների իմաստով, փորձում եք նոր գրքերի վրա աշխատել, եւ այս պահին Սասունցի Դավիթը, որ գրախանութներում է հասանելի, վստահաբար մեզ դիտողները, լսողները ցանկություն կունենան ծանոթանալ իրենց երեխաների համար նաև գնել։ Իհարկե, ստեղծագործական շրջանը շարունակվում է, եւ քանի որ դեռ գիրքը նոր է ստեղծվել, մենք պետք է ակտիվ աշխատենք, որպեսզի այս գիրքը շատերին հասանելի լինի։ Դրա համար փորձել ենք այնպես անել, որ այն չլինի շատ թանկ։ Այդ հարցում իհարկե օգնության են եկել որոշ հովանավորներ, եւ կարողացել ենք գինը պահպանել շուկայական, որպեսզի բոլորն էլ կարողանան ձեռք բերել։ Դրա զուգահեռ նաեւ ստեղծել ենք ինտերակտիվ գիրք, որը այս գրքի պատկերներով, բայց ինտերակտիվ փոքր տարբերակ է, այնտեղ կա եւ ներգիրինքը, այսինքն երեխաները փոքր նույնիսկ տարիքի կարող են արդեն ներկել, լաբիրինտներ, կոգնեն Դավիթին հասնել, չգիտեմ, իր գառներին, եւ կան գտիր տարբերություններ, այսինքն ստիկերներ, պոստեր, սա նաեւ հետաքրքիր եւ զուգահեռ մի նյութ է, որը գնում է ավելի ամրապնդելու այն, ինչ որ իրենք կարդացել են, ավելի հետաքրքիր գործնական տարբերակով աշխատելու։ Փորձում եք նոր լուծումներով ընդհատ անել, որպեսզի հանկարծ ցանձրից չառաջանա երեխաների մոտ։ Եվ ուզում ենք ամեն կերպ ինչ որ հարակից ատրիբուտներով մոտեցնել երեխաներին, այդ կապել, այսինքն նրանց այդ հերոսի հետ։ Նույն Հայկ ու Բելի ժամանակ մենք արել ենք տարբեր շապիկներ, որոնք եւս շատ երեխաներին դուր եկան եւ իրենք կապվեցին դրա հետ, այսինքն դարձան նաեւ դրա կրողը բարեբուն իմաստով, եւ իհարկե հետագայում անպայման այս ամրան ընթացքում մենք ունենանք եւս Սասունցի Դավթով շապիկներ։ Հրաշալի է, պարոն Մանգասարյան, որ կերպարն է հաջորդը ձեր մտքում, որ դեռևս չեք բարձրաձայնել։ Ասեմ, ճիշտ ասած, Նարեկը մի հատ շատ լավ գաղափար տվեց, Մաշտոցի կյանքը, վարկը։ Մենք Մաշտոցի մասին շատ քիչ բան գիտենք, այսինքն նրա գործունեության մասին, հա, նրա կյանքի տարեթվերի մասին եւ այլն։ Եվ կարծում եմ սա շատ հետաքրքիր կլինի եւ շատ հատկանշական, քանի որ հրատարակչությունը կրում է 405 թիվ անվանումը, աստված հաջողի դա կայացնենք, հա, որովհետեւ իրականում նման նախագծերը մեծ երկրների համար են, ասեմ ձեզ, Հայաստանի նման փոքր երկրում շատ դժվար են այսպիսի թանկ նախագծեր իրականացնելը։ Տեսեք, դուք ասում եք 2 տարի ընդմիջում եղավ, հա։ Այո, կարծես թե երկար ժամանակ է թվում։ Հենց Սասունցի Դավթի պատկերապատումը ստեղծելու վրա գնաց։ Որովհետև պատկասպեք էջի վրա քանի նկար է։ Եվ այդ նկարները քանի նկար է, եթե գրքի մեջ պատկերված, եթե փորձենք մոտ։ Չգիտեմ, բայց ամեն էջը 2-ից մինչև 7 նկար, հա։ Հիմա պատկերացրեք, Ֆրանսիայում 1 էջի համար հրատարակիչները տալիս են 3-ից 7 օր։ Մեկ էջի համար տալիս են 3-ից 7 օր, եւ դա իրականում շատ ռեալ ժամկետ է, այսինքն նրանք դա պատահական չեն անում, դա շատ երկար տարիների ընթացքում հաշվարկված ժամկետ է,
հա, մի էջի համար 3-ից 7 օր։ Օրինակ ասեմ ձեզ գրողները, ես ինքս այդպես գրող չեմ, բայց ես կարող եմ 1 օրվա ընթացքում առնվազն 5-6 էջ գրել, հա, բայց նկարել ընդ որում առանձին կոմպոզիցիաներով, պատկերացրեք, հա, դա առնվազն 3 օր ամբողջական էջ ստանալու համար։ Այսինքն սա նաև նյութի առումով, կատարման առումով շատ դժվար։ Գիրքը 116 էջից է բաղկացած։ Այո, եւ փոքր գիրք չի։ Նախորդի համեմատ ավելի ծավալ է։ Ավելի ծավալ ու նախորդը 63 էջ էր, սա 100-ից ավել, հա։ Հրաշալի է, չգիտեմ երեխաները ոնց, ես անհամբեր արդեն երրորդ կերպարին կսպասեմ։ Այն բոլոր գրախանութներում առկա է։ Հրաշալի է, եւ քանի որ մեր հաղորդումը մոտենում է ավարտին, վերջում ինձ այսպիսի մի հարց հետաքրքրում, արդյոք փորձ կատարել եք կամ ծրագրերում կա դպրոցների հետ համագործակցել, որովհետեւ եթե նայեք օրինակ այբենական գրքերը, այբենարանները առաջին երկրորդ դասարանների, այնտեղ էլ չկան այդպես հայկական կերպարներ, պատմական կերպարներ, ինչ որ փորձ ունեք այդ իմաստով կամ ցանկություն։ Մեր գիրքը կրթության նախարարության կողմից ընդունվել է որպես ուսումնաօժանդակ նյութ։ Սա արդեն ազդակ է բոլոր ուսուցիչներին, որ նրանք կարող են օգտվել այս նյութից, երեխաները հանգիստ կարող են, երբ որ անցնեն Սասունցի Դավիթ Թումանյանից, սա ուսումնական ծրագրի մեջ ներառված է, այսինքն կարող են արդեն օգտվել նաև այս գրքից, որը ավելի պատկերավոր նրանց համար կդարձնի։ Զուգահեռ մենք կազմակերպում ենք կենթանի ընթերցումներ դերասաններով, պարբերաբար ամեն ամիս ունենում ենք այսպիսի ներկայացումներ, որտեղ բազմաթիվ աշակերտներ են գալիս եւ արդեն ոչ միայն տեսնում են, այլ նաեւ դերասանական խաղի միջոցով լսում են, հետո հարցերի միջոցով ամրապնդում են, այսինքն նյութը ամբողջովին սովորած, կարելի ասել գնում են տուն։ Դրա համար մենք փորձում ենք ամեն կերպ ամեն ինչ անել, որպեսզի իրոք երեխաները, ով որ հանկարծ տեսավ, առնչվեց, որևէ կերպ կապ ունեցավ այս գրքի հետ, անպայման նյութը սերտած հեռանա։ Շատ լավ, պարոն Մանգասարյան, խոսք ունեք։ Ես ընդհանրապես ցանկություն ունեմ, կցանկանայի, որ պատկերապատումները, ազգային պատկերապատումները սկսեն քայլել հայկական հրատարակչության դաշտում։ Այսինքն իրականում խոսքս մնացած շատ հրատարակչություններին է ուղված, որոնք պիտի հաշվի չառնելով դժվարությունները ռիսկով վերցնեն նման նախագծեր, որպիսի կայանա ազգային դպրոցը պատկերապատումների։ Վստահաբար կկայանա։ Եվ հետո ինչքան շատ լինեն տարբերակներ, ինչքան շատ լինեն մոտեցումները, այնքան շուտ մենք կկարողանանք կոտրել ստերեոտիպները։ Հիմա կա ինչ որ ֆիքսված, օրինակ, չէ՞, Սասունցի Դավթի ստերեոտիպ մեր մեջ նստած պատկեր։ Եվ շատ դժվար է դրանից հեռանալը, բայց երբ որ դրանք շատ լինեն եւ բազմաթիվ փորձեր արվեն, արդեն կլինի հետաքրքիր, երբ արդեն նորովի մի բան ստեղծես։ Իհարկե։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր զրույցի համար, հաջողություն։ Մենք շնորհակալ նմանապես։ Մեզ լսողներին եւ դիտողներին եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մեր տաղավարում էին նկարիչ Տիգրան Մանգասարյանը եւ նախագծի տնօրեն Գոհար Գասպարյանը։ Կհանդիպենք այսօրվա համար, այսքանը բոլոր գրախանութներում կարող եք գտնել այս հետաքրքիր գրքերը եւ Հայկ Նուբելը եւ Սասունցի Դավիթը եւ նոր ոգով եւ նոր շնչով դաստիարակել ձեր երեխաներին։ Հաջողություն։